այսօր չի կգա ժամանակ կոզեմ այդ մասին։ Ինչու ենք մենք այսքան վախենում Իրանում փոփոխություններից։ Ինքներս մեզ հարց տվել ենք, հատկապես Հայաստանում, ինչու է այդպիսի մտահոգություն կա, որ փոփոխությունը ինչ-որ վատ բան է Իրանում։ Ես մեկ նախադասություն ասեմ, պատճառը շատ պարզ բան է, որտեվ Հայաստանի Հանրապետությունը ծնվել է 1991 թվականին այն պայմաններում, երբ իր կողքին տեսել է միայն իսլամական Իրանը, իսլամական հանրապետության ներքո ապրող Իրանը։ Մեր պետությունը ծնվել է, իր մանկության շրջանը անցկացրել է, պատանեկության շրջանը անցկացրել է, երիտասարդության շրջանը անցկացրել է, այսօր էլ իր հասունության եւ արբունքի շրջանը, այսպես ասած, հասունության տեղ ընկած շրջանը անց է կացնում անպայմաններում, երբ իր հարևանության մեջ տեսել է մեստակ միայն իսլամական հանրապետության ներքո ապրող Իրանը։ Ոչ մի պատկերացում չունի ուրիշ տեսակ Իրանից, հասկանում եք, բայց ժամանակին ուրիշ տեսակ Իրանը գոյություն ունես։ Իրանում կարող են եզրակացություն դնել համեմատել Հայաստանի մասին։ Գիտեք ինչու։ Որտեվ օրինակի համար Իրանում տեսել են Լևոն Տեր-Պետրոսյանի Հայաստանը, տեսել են Ռոբերտ Քոչարյանի Հայաստանը, տեսել են Սերժ Սարգսյանի Հայաստանը, տեսել են Նիկոլ Փաշինյանի Հայաստանը եւ ունեն դրանք իրար կողքի դնելու, համեմատելու հնարավորություն, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանինը լավը եղել, Ռոբերտ Քոչարյանը լավը եղել, Սերժ Սարգսյանինը լավը եղել, թե Նիկոլ Փաշինյանին լավը եղել։ Օրինակի համար կան եզրակացության, որ օրինակի համար Ռոբերտ Քոչարյանն ավելի լավ է եղել, կոնե իմ հավոզմամբ, որտեղ այդտեղ շատ ավելի մենք արդյունավետ հարաբերություններ ենք ունեցել, լիքը այդպես ասած համատեղ նախագծեր ենք իրականացրել, որոնցից հետո ոչ նախկինում է եղել, ոչ հետո է եղել։ Բայց Հայաստանում մենք նման համեմատության հնարավորություն չունենք իրարի դեպքում։ Մենք ծնվել ենք, տեսել ենք իսլամական հանրապետություն, որպես պետություն, ու դրանից բացի ուրիշ բան չենք պատկերացնում։ Բայց ժամանակին եղել է այդտեղ ուրիշ պետություն, որ եղել է հզոր, եղել է տարածաշրջանի ժանդարմը, ինչպես ժամանակին ասում էին, ժամանակին այդ երկրի ժողովրդի անձնագիր ունեցել է նույն արժեքը, ինչ որ ունի այսօրվա Միացյալ Նահանգների անձնագիրը, այլ երկրների ճամփորդության դեպքում հնարավորություն ունեցել ժողովուրդը ունեցած ձեռքի ռեալ տանում էին տարբեր երկրներում ծախսում էին, ոչ թե այսօրվա նման նույնիսկ Հայաստանում անձնագիրը գցում են աղբամանի Իրանին ցավոք սրտի, նույնիսկ բանկերում դրանով դու չես կարող նույնիսկ մի հատ սովորական հաշիվ քեզ համար բացել։ Հետաբար ես կարծում եմ ամբողջ մտահոգությունները գալիս է այդտեղից, բայց ես վստահեցնում եմ, որ միայն այդ չի, որ դուք տեսնում եք, նաև կարող է ուրիշ ինչ-որ աշխարհ լինի դրսում Իրանի հետ կապված, որը չգիտեմ, կարող է լավը լինի, 50% վատը լինի, բայց ամեն դեպքում միայն գոյություն ունեցող իրողություն այն չի, որ դուք բոլորը տեսնում եք։ Միշտ այդ